Joining the HEBU Scouts program taught me how to be responsible, a good leader, and a team player. I didn't realize it at first, but over time, I learned discipline and how to take care of myself, not just on camping trips, but in every aspect of my life. Becoming a scout teaches you to roll up your sleeves and get involved not only in camping and hiking. We make it our goal to adopt community projects throughout the year, giving back not only to our Armenian community but to our local areas as well. Being an active citizen makes us a good citizen. We all practice teamwork, whether we're monk chiefs or while working on an activity with young scouts. Working together as a team and building a community unit is one of the cornerstones of our movement. I began to feel more confident after earning my first badge and following through on our responsibilities. Now, I believe I can be a leader, not just as an HEBU scout, but in my future professional life also. The best part about being a leader within the HEBU is watching my Boy Scouts evolve into mature, responsible young leaders. Through scouting, I had the opportunity to join the marching band when I was 12 years old. When I first started, I didn't have a good knowledge for music, but now that I've been in it, I've played in many ceremonies and parades. I care about the environment. One of the things I love most about being an HEBU Cub is the fact that we learn how to be more conscious about our surroundings and how important conservation and awareness is for the future of our planet. HEBU Scouts is an invaluable program for our Armenian youth today because it teaches them about our identity and our culture among many other things. I hope that with what we do, we inspire these kids to grow and become leaders and give back to our community. Հայկական բարեգործական ընդհանուր միության հայկին մասնաճյուղի եթերից բարի երեկո ձեզ սիրելի հեռուստադիտողներ, ես Մերի Մուրադյանն եմ։ Լուսինե Նալբանդյան, բարի երեկո։ Մեր հյուրն է Տիգին Սոնա Յակոբյան եւ պարոն Վրեժ Աղաջանյան։ Այսօրվա մեր նյութը այսօր մենք քննարկելու ենք տարին մի անգամ Գլենդելում եւ ընդհանրապես Լոս Անջելես քաունթիում տեղի ունեցող ընտրությունների հարցը, որը կարծում եմ չափազանց կարևոր է, բայց մինչ այդ, ինչպես միշտ, սկսենք մի քանի լուրերով։ Last Game, վերջին խաղը նովելը գրված նախկին խմբագիր Ահմեդ Ալթանի կողմից ամբողջությամբ վաճառվել եւ սպառվել է Թուրքիայում 2 ժամվա ընթացքում։ Թարաֆ օրաթերթի խմբագրի գրած գիրքը հրատարակվել, տպագրվել եւ շուկայի իջել ապրիլի 3-ին եւ այն վաճառվել մինչեւ օրվա վերջ։ Ոչ մի օրինակ չի մնացել, ասում են թուրք թղթագիտները եւ սպասողներ շատ կան կարդալու համար այդ գիրքը։ 408 էջանոց գիրքը Ալթանը գրել է 3 ամսվա ընթացքում, այն 100,000 օրինակ է տպագրվել։ Ահմեդ Ալթանը յուրօրինակ թուրք մտավորականներից է, որը հայոց ցեղասպանությունը ընդունում է։ Իմիջիայլոց այս լրատվությունը ստացվել է Հայաստանից։ Դարձյալ լրատվություն Թուրքիայից Թուրքիո Գյուրում Գավարի քաղաքի քաղաքապետ Մահմեդ Ակտասը հայտնել է հայկական Սուրբ Աստվածածին եկեղեցու վերանորոգման եւ թանգարանի վերածման ծրագրի մասին։ Այն գտնվում է Սվաս Գավարի Գյուրում քաղաքում։ Նա հայտնել է նաեւ, թե առաջին նպատակն է մշակույթի արժեքի պահպանումը եւ ապա այն արվում է զբոսաշրջիկների համար, այսինքն նպատակն է, որպեսզի կարողանա թուրքական կառավարությունը դրամ աշխատել։ Թուրք քաղաքապետի ասելով Սվասի մշակութային արժեք ներկայացնող կալվածքների պահպանման խորհուրդը արդեն հաստատել է եկեղեցու վերանորոգման ծրագիրը, բայց դեռ հայտնի չէ, թե այդ ծրագիրը երբ է սկսելու։ Եվ ապրիլին Գլենդելի հանրային գրադարանում ցուցադրվեց ֆրանսահայ մի քանի անգամներ մրցանակակիր դարձած բեմադրիչ Մաթյու Զեյթունջիօղլուի ֆիլմը, որի անունն է The Son of Olive Merchant, Ձիթապտղի վաճառականի որդին։ Ֆիլմը թարգմանված է ֆրանսերենից անգլերենի եւ թուրքերենի եւ 76 րոպե տևողությամբ է ֆիլմը։ Ինք այս ֆիլմում
ճանապարհորդողն է Թուրքիայում եւ այս ընթացքում հարց ու փորձ է կատարել մի քանի թուրքերի հետ հայերի մասին։ Բանը նրանումն է կայանում, որ այսօրվա երիտասարդ թուրքերը ցեղասպանությունը հիմնական ժխտողներն են, ասում է նա։ Ֆիլմում կան պատմական փաստաթղթեր, հեռուստահաղորդումներ եւ արժեքավոր հարցազրույցներ։ Ավելացնեմ նաեւ, թե ֆիլմը ներկայացվել է 10 տարբեր միջազգային ֆեստիվալներում եւ արժանացել մրցանակի Los Angeles-ի ֆիլմ եւ Script ֆեստիվալում, ինչպես նաեւ արժանացել է Los Angeles Movies Award մրցանակի։ Այսքանը անցնենք մեր այսօրվա նյութին։ Ինչպես ասում են, competition makes it better։ Ինչպես ասում են, մրցակցությունը հաջողության բանալին է։ Սակայն հավանաբար ոչ այս դեպքում։ Ճիշտ է։ Ուրեմն մենք ուզեցինք այսօր այս ասնության մասին մեր գարձիկն տալ բոլորիդ, որովհետև քոնե անցնավես 24 տարի է կփնագիմ Գլենդեյլ քաղաքը եւ անշուշտ որ ամեն 2 տարին անգամ գուքա այն բահը որ պետք է որ քաղաքային ասենք առաջնորդները ընտրվին եւ Այս գերեւի որ դարի շատ ավելի ասենք խրթին գտարագոր այս հարցը բոլորս այս տարի հետևեցանք ընտրություններուն եւ ամեն օր նոր հարցեր գային, նոր հարցեր ավելի խնդիրներ գային, հագարագություններ գային, անհամ խոսակցություններ գային, որոնք ինչպես կսեն բադիվ չեն բերեր մեր ասկին։ Մենք օսինչալ որը լա նորեկներ ենք եկած ենք եւ պետք է ուրիշ ցևով վարվենք քոնե մենք մեզ հանդեպ Բարոն Աղաջանյան, դու կարծեմ մասնություն շատ ավելի մոդեստ, քանի որ անցած ես այդ ճամփային եւ գիտես որ ինչ դժվարություններ կան հաղթահարելու համար։ Ինչ է ձեր կարծիքը։ Ես ուզում եմ նախ խոսել ընդհանուր ընտրության մասին, մենք ինչպես դուք նշեցիք, մենք նորեկներ ենք, եկել ենք այստեղ տարեցտարի ավել շատ ծանոթանալով այս երկրի սիստեմին, ցանկություն ունենք այդ ղեկավարման սիստեմի մեջ մտնել։ Դրա համար տեսնում ենք տարեցտարի կարող է տեխնացուների քանակը բարձրանա, բայց սա նույնն է ինչ որ ենթադրենք ես ուզում եմ Ամերիկայի անցյալը գնամ եւ տեսնենք որ իտալացիները երբեք կան այս երկիրը, նրանք էլ նույն այս ճանապարհով անցան, այսինքն այրիշներն եկան, իռլանդացիք այսպես ասած եկան այս երկիրը, հրեաները եկան եւ գիտեք չինացիները եկան, նրանք էլ անցել են այս ճանապարհով։ Ես մեկ օրինակ ուզում եմ բերեմ, օրինակ Garden Grove, որ ինչ որ վիետնամցիները եկան 1970 թվականից, մեզանից մի քիչ շուտ են եկել։ Հիմա այնտեղ առաջին տարիներում այսպես մեկ հոգի տեխնացու էր, հետո եղավ 2, հիմա մեծամասնությունը City Council-ի անդամները վիետնամցի են, կամ Elmant-ի եթե գնաք, սպանախոսներ են բոլորը այնտեղ։ Այսինքն մենակ սա յուրահատուկ մեր դժվարությունը չի, այս ճանապարհը անցել են, եկել են բոլորն էլ եւ այդպես բարդ խնդիրներ ա եղել ընտրվելու համար ընտրությունը մի քիչ դաժան process է այս երկրում, հարցակումներ շատ են լինում, դժվարություններ շատ են լինում, սա է որ թե մեզ անծանոթ է այս, գիտեք, այս հողը մեզի անծանոթ է, բայց տարեցտարի ավել նորմալ կդառնա մեզ համար, հիմա շատ անծանոթ է, որովհետև մենք սովորություն չունենք իրարու հարցակվելու, անհարգի խոսքեր ասելու հեռուստատեսությամբ Բայց սա կարծում եմ ապագային մենք մխրճվելով այս երկրի Գիտեք ինչ է, շատ լավ է, որ ասիկ, որ մեզ մի առաջ արդեն ուրիշներ փորձ ունեցած են այս կորձին մեջ Ինչու համար մենք անոնց մեջ չօգտվենք եւ նույն դաղդուգեն չանցնենք, ավելի խելացիորեն այս հարցին մոտենանք։ Ասելիք չունիմ, որ Գլենդեյլը հայապնակ կետրոններ են մեկն էլ Կալիֆոռնիա եւ անշուշտ որ շատ նախադրելի է, որ սենքաղաքի ղեկավարությունը լա հայ, որ մենք արկելք չունենք, բայց հարցան է, որ հայերուն թեմ է, որ գիչնեն, ուրեմն
Հիմա ես հոս ուրեմն հոս կովս ունիմ օրինակ ասենք ուրիշ բաներ ունիմ խոսելիք բայց բարձրից ասենք թվափանությունը ուրեմն իջած են 5 հայ ուրեմն տեխնազուներ որոնք ուրեմն որոնց մե ասենք վերջինը որ եղավ ուրեմն Նաջարյան Սինանյան ուրեմն Քյուրեղլյան Շահեն չհաջողեցավ ուրեմն ես փորձեցի ուրեմն ունենք հոս երկու հատ ուրիշ հայեր Քազազյան Արամ եւ Գեդիկյան Ռոլանդ որ երկուքը միասին հավաքած են 3124 քվե okay Այսինքն բացեցավ իրենց մեջ։ Իրենց մեջ բացեցավ։ Ուրեմն ես 3000-ը բաժնեցի երկուքով եւ կդա որ 1562 քվե գնի։ Գես, եթե ուրեմն իրենք չլային, այդ բաները հաշվի որ Սինանյանին եւ Քյուրեղլյանին պիտի լար։ Եվ այդ ցևով ուրեմն եթե այդ բաժանումը լար Թե Սինանյան Զարեհը գլար եւ Քյուրեղլյան Շահեն եւ Ֆրիդմեն Լորան գբարդվեր։ Շատ ես պատասխան ունեմ դրան։ Հիմա ոչ թե ուղղված այս հայ տեխնացիների։ Չէ, այսինքն բայց երկու բան Այսինքն շատ քիչ ենք մենք կազմակերպենք ու մեր Ես կխորին որ ուրեմն իմ գարձիկս ասի։ Ասիգա անցնական մեկ բան է, ասենք անցնական։ Թեև այդ գարձիկը գա որ բոլորը հայության համար է եւ այլն, բայց անշուշտ որ գտեսնենք որ այսի մասնավոր հայության համար մասնավոր ասենք օգուտ, բայց չեմ տեսել որ միայն թե community-ին բարակդել է իր արցկելու պես բան մգլա որ այդ շրջանին եւ մանավանդ ապրիլին որ we don't need it ապրիլին մենք արդեն ուրիշ դարդեր ունենք ապրիլ 24 ունենք 100-ամյա կուկագոր իրարու հետ պետք է ճունենք այս հարցերը ունենալու եւ գխորին որ Ասկային առաջնորդները պետք է ընդրութենեն առաջ կովի փերեն այս փափակողները եւ իրենց բացատրեն որ դուք իրարու արքեք գլակոր եկեք երկուքը դուք այս անգամ հրաժարեցեք ցկեցեք անոնք թողան քան ծեր գարկը գուկա այսինքն օրենք կանոն պետք է թրվի ամեն մարդ Գարդս ցիարշավ է վիդի վազե բայց քաղաքականության մեջ ցիարշավը չի քալեր պետք է խելքով վազենք եւ ոչ թե ցիով վազենք այսինքն փոքրովին այսինքն անդերի տրամ գծախսվի անդերի նեղություն գարաճացվի անդերի ժամանակ գորսվի Բասին ինչի, հայությունը վերջը այս դելեգեյտներեն ինչ շահունի գրնագինցի պացադրել, որ ինչ կշահենք, եթե մենք այս պոլորը մեջը լային City Council-ին։ City Council-ը հիմա իրենց աշխատավարձն ընդամենը $1500 ամսական։ Այսինքն մեկ որ City Council-ը ընտրվում ընդամենը 40,000 է, դարի։ Չէ, 18,000։ 18,000 Մի ժամանակ առաջ ավել շատ էր 30,000 էր, որովհետև ուրիշ ժողովներ էին դնում Redevelopment Agency, որ դրա մենի հիմա գոյություն չունի, ուրեմն մոտավորապես 18,000-ի չափ Այսինքն աշխատավարձից ավելի prestigion է։ Այո, աշխատավարձը այդտեղ կարևոր է։ Քաղաքնի բաներ ունի, շահեր ունի, որ չենք ուզեր այսօր չենք ուզեր խոսել։ Բայց ինչ որ դուք քվարկելու այդ որ դուք այսպես եք կարել որ երկու ուրիշ հայի քվեն վերցրիք բաժանեցիք Այդպես չի աշխատում ընտրությունը։ Մոտավորապես կաշխատի հիմա նայ, եթե այդ հայերը չլային, գխորիկ որ այդ հայ քվեները պիտի երթային ուրիշներուն։ Չկարող այդքան հայ քվե չունենայիք։ Տեսեք, ինչ որ շատ մարդը, այսինքն ուզում եք ասել ամեն մարդ իրեն ունի։ Բերում է իր հետ խումբ։ Այդպես չի որ եթե դրանք չմասնակցեին դուք նույն քվեք ունենաք։ Մեր ասած են որ այդ խումբը մոբիլիզացվի վերջը շատ փոքրաթիվ են։ Չէին մասնակցի։ Հազարների, հիսպանիկների չեն կարող մրցակցենք։ Դուք եթե մի հայը հիմա 100,000 ուրիշ ազգին է համապատասխանում։ Տեսեք ինչպես է լինում։ Այսպես չի աշխատում ընտրության մեջ։ Չէ, հասկանում ենք որ նախ որ եթե երկու հայ պակաս լիներ կարող է դուք այդքան հայ քվարկող չունենայիք Մենք ուզում ենք որ հայը պակասն քվեարկողների թիվն էլ շատ լինի որտեղ այսօրվա City Council-ը կա, Assembly-ն կա, Եկած 1000 քվե ստացել, 1300 քվե ստացած է ասպարոն Գետիկյանը։ Ես մի վարքան ես բացատրեմ, տեսեք ինչպես է աշխատում։ Չեք հասկանում որ չէ։ Եթե կարող է, եթե երկու հոգի չլինեին, այդքան մարդ չմասնակցեր։
Այսինքն անձը եկեն է մասնակցելու, որովհետև ավել շատ հայեր կան, իրեն հետ բերում է հայ։ Իսկ մի ուրիշ բան կարևոր հարց կա, այստեղ որ մտածենք, որ օքեյ, եթե 3 հատ հայ մասնակցեն, 3 հատ թուրքա ավել լավ է, որովհետև բախտ ավել շատ է, դուք այսպես եք ասում, որ 3 հայ լինեն, մենք ուզում ենք, որ 3-ն էլ հայ լինի։ Չէ, ես ասում եմ տեխնացուի մասին եմ խոսում։ Հա, օքեյ։ Մենք մտածում ենք հիմա Տիկին Սոնան ասաց, որ եթե 3 հատ տեխնացու լինեն, 2-ը չմասնակցեին, ավել հարմար կլիներ հայության համար։ Հա, որտեվ ուրիշ մեկ անցա, որտեվ շատ քվեներ հավաքեց, այո։ Չէ, հիմա պատկերացրեք, որ մենք ասում ենք, եկեք հավաքվեք հայեր, 3 հատ աթոռ կա, միայն թողեք այս 3 մարդը մասնակցեն։ Մնացած ժողովուրդ, վրեժ, դու մի մասնակցի Հակոբ, դու մի մասնակցի ուրիշ անուններ, դուք մի մասնակցի, դուք եք ասում հիմա։ Բայց մի վարքյան պատկերացնենք, որ այնտեղ 5 հատ հայ կար, 7 հատ ոչ հայ։ Ուրեմն ոչ հայերն էլ հավաքվեն, ասեն, եկեք չթողնենք այս հայերը ընտրվեն, մենք կհավաքվենք, 3 աթոռ կա, 3 ոչ հայի տեխնացությունը կտնենք մրցակցելու հայերի հետ։ Մենք չենք կարող այդպես գործ անենք, դա անհարմար կլինի մեզ համար, որ հավաքվենք, ասենք, որ 3 աթոռ կա, միայն 3 հոգի մասնակցի։ Ասում եմ, հենց այս ընտրության 5 հատ հայ կար, 7 հատ ոչ հայ։ Նրանք չեկան ասին, որ լավ, հիմա այս հայերին թույլ չտան։ Դուք չեք իմանա, խոք չեք գալու ասել։ Նույնիսկ եթե մենք ասենք, որ մի քիչ կիմանային, որովհետև ազգային հարցերը վեր դնենք մեր անձնականից, ի վերջո նպատակը դա է։ Ես չեմ ասում կոնկրետ պատկերացրեք, որ նրանք այդ գործը անեն, մենք կգային, գիտեք ինչ աղմուկ կբարձրացնեին, որ այս ամերիկացիք հավաքվեն են իտեմ հայերի գխորից, որ այդպես չէ։ Չէ, այդպես չէ։ Փաթաթ չէ, ներողություն։ Պատճառը տեսեք 7 հատ ոչ հայ կա։ Այո, շիդագ է, բայց գխորից, որ այսինքն իրեն կրնալա, որ այսօր փացորեն չարդայդվին այդ մասին, բայց ամեն մարդը կակցնելու ձև չկա։ Եվ պատճառ, դուք տեսեք 7 հատ ոչ հայ կա, էլ ինչպես կարող է նրանք եթե անեին, մեզանից քիչ կլինեն։ Կարողանանք մեր այդ անձնական, անմիջական շահերից առաջ ազգային շահերը դասել։ Մենք եկել նա այստեղ, դուք ում եք ուզում ասեք չմասնակցի ընտրությանը։ Մարդը կոնկրետ անձին չի վերաբերում սա, պարոն Վրեժ։ Մեր գիտակցությանը, ես որպես հայ, ուզում ենք դաստիարակենք մենք երիտասարդ սերնդի, որ երիտասարդ սերունդը այդ ազգային գիտակցությունը ունենա, հասկանա, որ այսօր մենք հայ պիտի ունենանք City Council-ում, պիտի Սենատում ունենանք, պիտի Կոնգրեսում ունենանք, ոչ պիտի հասնենք այդտեղ, ոչ պիտի հասնենք այդտեղ։ Դա ձևի չի դուք եկեն ենք այս երկրում, որ անձի իրեն ցանկությունը կարող է արտահայտվի, ունենա կարծիք եւ արտահայտվի այս։ Մենք դրանք եւ այսինքն բացառիկ կարծիքներ չի հայտնվեցան այս մասին եւ նույնիսկ այսինքն խայտարագություններ ալ դեղ ունեցան։ Այսինքն մեկը որ իր տեխնացություն դրեր, այն մարդիկ որ պատկերացրեք որ քիչ քվեներ ունեն։ Նախ անձը չգիտի ինչ է պատահելու ընտրության մեջ։ Երբ որ ընտրության մասնակցավ, նոր հասկանում է ինչ է պատահում, դա մեկ։ Երկրորդը եկեն ենք այս երկիրը, որ այդ ազատ երկիրն ով իր ցանկությունը պետք է դրսևորի։ Մենք կամ եթե այսպես լինի, ասենք մենք հիմա կճնշենք, մեկին կասենք դու մի մասնակցիր այս ընտրությանը։ Բացադրելով։ Հիմա ուրիշ հարցը, ինչու համար Քրեթե, այսինքն բարդականություն կամ բարդավորություն կա հայերուն, հայի համար քվեարկելու, ներողություն։ Ֆլայերները, տելեֆոնները, օրական 2 անգամ, 4 անգամ անիմաստ հարցումներ, որում պիտի քվեարկեք։ Նախ եւ առաջ օրենքով իրավունք չունի ինձ հարցնելու, որում պիտի քվեարկեք։ Երբ ասենք որ քվեարկեցինք, ասեք ինձ որուն քվեարկեցիք, կսեմ դիկին կամ բարոն, իրավունք չունի ստուն ինձ այդ հարցը հարցնելու։ Ուրեմն իբրև հայ մեր վրա բարդավորություններ գտնեն գոր, որովհետեւ իրենց հայ ասենք մասնագից 10 Բայց եւ ամբես բնավ չեն ուզեր գոր the other way around որ դուք գսեք, չէ, բոլոր իրենց անձնական բաները թող շարունակեն իրենց ցանկություններուն, թող դիրանան եւ այլն, հավա մեր ցանկությունները մեզ բոլորովին գջնշեն գոր գբարդավորեցնեն, անհանգիստ կնեն, 10,000 անգամ խանգարելով եւ այլն, անիմաստ հարցումներ հարցնելով
Աս որ Ես ձեզ հետ համաձայն եմ դրան, որ բնավ իրավունք չունեն անձին զանգ տալու եւ ասելու դու ում քվարկես կամ ձեզ բնդեն կամ ճնշեն, որ սրանք քվարկեք, ես 1000% ձեզ հետ համաձայն եմ։ Դա չպիտի պատահի, դա որովհետեւ փորձառություն չունեն կամ այնքան միանգամից ոգևորվում են իրենց տեխնացուով, սխալ հարցում են։ Ադիգա շատ լավադեսությամբ է որ կբացատրեք կոր։ I've recently become interested in learning more about my Armenian roots and getting involved in the Armenian community. Having lived outside the Armenian community and not speaking the language, the Armenian Virtual College is a great site to help me get my feet wet. The beginner classes are great for me because they have a visual image component as well as a vocal component. Nur, Nav, Narinj. For over a century, AGBU has committed itself to Armenian education, even though AGBU probably is the most widespread organization around the globe. But providing Armenian education through traditional means is almost impossible. Instead, what we should do, what we have decided to do, is to leverage the internet, the technology of online learning, to channel Armenian education and reach every Armenian who desires it around the world, independent of time and place. Կարգը ձեզ արդեն ծանոթ է, չէ՞։ Ես մեծ հաճույքով կպատասխանեմ բոլոր ձեր հարցերին։ Ինչպես միշտ։ Այո։ Ce que j'apprécie vraiment avec le programme AVC, c'est la variété des cours proposés. Je peux commencer par un cours d'arménien pour débutants et ensuite m'inscrire à un cours avancé d'histoire. Как вы пожелаете? Хорошо, как у вас? Спасибо, все нормально. Вы успели познакомиться со своими однокурсниками? What I love about Virtual College is that it allows me two options for my courses. I can learn the new material at my own pace, or I can enroll in a group course with weekly lessons led by virtual teachers who assign projects, conduct quizzes, and help us with study tools, just like in a real-life classroom. The extra features like the discussion forums, emails, live chat allow me to easily connect with my classmates from across the globe. Courses in Armenian history aren't taught at my university, so I really wanted to learn as much as I could before I took my first trip to Armenia. And after taking one of the Armenian history classes, I really learned a lot, and I even acted as a tour guide for my family. I love challenging myself and learning new things in life at all stages of my life. Although I consider myself well-versed in our culture, language, and history, but I have really enjoyed taking this course and learning more. We, the teachers, are so excited to provide the curriculum to students of all ages and from so many different countries. We're proud to say that we are a state-of-the-art multimedia resource. Չէ, պիտի գուզեի որ նախադասությունս շարունակել, որ գես մնաց, այսին վասն հայության, վասն Հիսուսին, վասն ասկին, վասն հայրենյաց և այլն, աս փոլորը մեզ գբարդավորեցն են։ Բայց խնդրան է, որ իրենք քիչ խելքով պետք է շարժին։ Եվ ադի դա փնավ չենք տեսնել, և դարվե դարի, փոխանակ ցերեսածին պես ավելի հանքչերու և հանգստանալու, շալավերի հարցերը գմեցնան գոր և գպարթանան գոր։
Բայց ասեմ այդ նորմալ process է, հավատացեք որ եթե շատ լավ է տեսեք միջանոց է ուրիշ ուսումնասիրեք ուրիշներին, սրանք բոլորը իրենք անցնեն բայց մենք ասում ենք որ մենք փոքրաթիվ ենք, հայերս ժամանակ կորցնելու։ Եթե նրանք էլ եկեն փոքրաթիվ են։ Պատմական process-ով անցնելու ժամանակ Քավլիցի, երբ կորեացիները փոքրաթիվ են, կամ ասենք մեքսիկները փոքրաթիվ են։ Երբեք, այսինքն անոնք կրնան։ Կորեացիները տեսեք ինքան հիմա հենց էս մեր համայնքում դեռ ներկայություն չունեն։ Հա որովհետև փախանկացին նախոս բավական կորեացի գար, երբ հայերը եկան, քացի։ Տեսեք նրանք էլ հենց նույն process-ը հիմա կտեսնեք ապագայում կորեացիներ կլինեն տեխնացուներ, իրենք այս պատերազմը սկսելու են այս քաղաքում իրարու մեջ իհարկե։ Եվ սա ասացի, տենց մի ձև process-ը որ պետք է մենք էլ անցնենք։ Ամեն դեպքում մենք ուզում ենք որ համայնքի այդ ազգային նվիրվածությունը ավելի տեսանելի լինի։ Ի վերջո մենք բոլորս տենց ենք դաստիարակվել, որ մենք բոլորս գիտենք, որ մենք հայ ենք եւ հայապահպանությունը մեր սուրբ պարտականություններից մեկն է։ Ես օրինակ շատ վախենում եմ, որ հաջորդ սերունդը պիտի չունենա այդ զգացումը։ Ի վերջո եթե մենք այսօր հայեր ունենայինք այդ վերևներում, կոնգրեսում եւ այլն, ցեղասպանության հարցը շատ ավելի հեշտ է։ Ես չեմ ուզում այդ ուղղությամբ հիմա գնանք, որտեղ ժամանակ չունենք։ Բայց քանի հոգի կոնգրեսական ունենք, պարոն Վրեժ, հայ այսօր։ Քանի սենատոր ունենք, քանի ասեմբլի ունենք։ Բայց կոնգրեսմեն ունենք հայ, եթե լրիվ չենք կես հայ են, Նյույորքից։ Մեր ասածը դա է, որ այսօր եթե մենք City Council-ի համար այս պայքարի մեջ չենք կարող կողմնորոշվենք, որտեղից պետք է ունենանք ներկայացումները։ City Council-ը մենք 2 կամ 3 միշտ City Council ենք ունեցել։ Դա ուրեմն քանի որ բնակչություն 2-3 ունեք համահավասար է մեր բնակչությանը եւ տարեց տարի սա գնալու է ամեն դեպքում մենք քաղաքական ուժը ուզում ենք տեսանելի լինի, որտեղ այն ինչ որ հայ համայնքը տալիս է ամերիկյան համայնքին որպես համայնք, ի վերջո բոլորը սովորում են թաքսեր իրենց վճարում են, մենք էլ ուզում ենք ձայն ունենանք, ի վերջո այսօր ինչի մենք մեր ձայնը չունենք այդ մակարդակներում, քաղաքի մակարդակում թե ավելի բարձր, քաղաքի եւ թե ավելի բարձր, այդքան մեծ ազգ չենք, որ երկրի մասշտաբում շատ ձայն ունենանք։ Դուք պատկերացրեք, մենք ասում ենք 1 միլիոն, մենք դոկմեջան պես գավերներ ենք ունեցել, յուրահատուկ վիճակ է մեկ հոգու համար։ Այսինքն հնարավոր է դա, մեր ասածը դա է։ Պրեզիդենտը կարող է։ Ես գնացի, ես գնում եմ Սակրամենտո, հենց մտնում Capitol Building, ով որ աշխատել է դոկմեջանի ժամանակ, ասում որ լավագույն գավերներն ա մեր եղել, բոլորը միանշանակ ասում։ Որովհետև մաքուր էր, որովհետև այսպես դրամի ծառան չէր, ուրիշ դրամ չէր խնդրում մեկից, չէր ցանկանում դրամ ուրիշ շահագործումների հետևից չէր։ Դա յուրահատուկ վիճակ էր դոկմեջանի, որ ինչ պատահեց։ Իսկ ես ուզում եմ վերադառնամ City համար ինչ որ շատ մտահոգ էիք։ Դուք պիտի զարմանաք, ես ձեզ ասեմ, ես որտեղ ես ընտրական հարցերը միշտ ուսումնասիրում եմ, քանի ամեն 2007-ին քանի մարդ մասնակցել 2009-ին, 2015-ին։ Դուք ինքնին մասնակից եք եղել։ Հա, բայց ուսումնասիրել ավելի շատ եմ արել, քան թե ինչ որ այդ ընտրությունը։ Հիմա ուզում ձեզ ասել, որ դուք պիտի զարմանաք, որ 10-ից 15 տարի հետո կտեսնեք բոլոր City Council-ի անդամները լինելու են հայ այս քաղաքում։ Ես այդքանը ձեզ կարող եմ վստահեցնել։ Որտեղ մենք գրում ենք այդ ուղղությամբ հայերը ավելի շատ են մասնակցում ընտրության 18%, չէ, 21% մարդիկ մասնակցել են ընտրությանը այս ընտրողների մասին։ Ընտրողների մասին 21%-ով է։ Երբ որ 18-ը այն ժամանակ էր, որտեղ absentee եւ vote by mail-ը չէին հաշվել։ Դա 18% էր։ Հետո այն 3500 որ ավելացնեք 21%-ով ընտրության են մասնակցել։ Իսկ ինչ ուզում եմ ձեզ ասել, ավելացնել ամենակարևորը։ Մենք ունենք մոտավորապես 30,000 արձանագրված հայեր, որ մենք կարող ենք իհարկե 50,000 ունենանք, մարդիկ կան որ չեն ուզում մասնակցեն, registered voters։ Այո, registered voters 30,000-ի չափ, 28-ից 30,000 ունենք, որից 12,000-ից ավել մասնակցում են։ Այսինքն մենք մեծ տոկոսով մասնակցում ենք ընտրության, այսինքն հայությունը նոր է եկել, բայց իր մասնակցությունը 40%-ով է Glendale-ում անհավատալի բան է, որտեղ Լոս Անջելեսում ընտրություն է տեղի ունենում, ընդամենը լրիվ մասնակցողները 13% են, ասենք եթե կարևոր հարց է։ Որոշ ընտրությունները 8.6%-ով են մասնակցում։ Իսկ Glendale-ի համար հիմա նորից վերադառնամ Glendale-ին, արձանագրված ոչ հայերը 56,000 հոգի են,
որոնցից ընդամենը 12%-ն է մասնակցում, այսինքն մոտավորապես 23 կամ 25%-ով են մասնակցում։ Ոչ հայերը 25%, իսկ հայերը 40%-ով, այսինքն մենք ընտրության խորներա մասնակցում ենք, սա անհավատալի բան է, 40%-ով ընտրության մասնակցելը, սա միցև չի երևում, որտեղ ոչ մետեղ չի գրվում, հայերը բաժանված չեն, զանազանված չեն, օրինակի համար սևերից, որ իմանանք ինչ է, բայց ես ինքս ուսումնասիրել եմ այս տարիների ընթացքին եւ ցանկը անեն եմ մեկ գնացել եմ դուռ եմ թագել մարդու, որտեղ որոշ անուններ կա, չեք հասկանում հայ է թե ոչ հայ։ Ու գնացել եմ մեկ իրենց դուռը թագել եմ եւ ճշգրիտ անեն եմ այն գումարը կամ քանակը ինչ որ մարդիկ մասնակցեն են։ Հայերը գլենդելում անհավատալի բարձր տոկոսով ընտրության են մասնակցում, բայց թաքնվածա չի երևում։ Okay, քանի որ այսքան մոդեն դերակայք այս բոլոր հարցերում, ինձ եթե կարելի է փոքր բացատրություն տվեք, որ այս բոլոր հայերը, որ վերջը բոլորը հայ դիլան, ինչ օգուտ կբերեն մեր community-ին։ Դա ամենապարտ եւ դաժան մասն է, որովհետեւ եթե բոլոր հայերը լինեն մի մեծ փոփոխություն կբերեն, կարող է դա չտեսնեն, քանի որ այն ժամանակ էլ որ ոչ հայերն էին Միցև մեր դեմ չեն աշխատել այսպես, Ճիշտ այդ է, որ ուրիշ ոչ այն եղել չի աշխատել մեր դեմ։ Տեսանելիությունը հայկական հարցերի, ասենք հավանականությունը դրական լուծում ստանալ, կարծում շատ ավելի բարձր է։ Օրինակ, մեր հյուրը Բայց փոքր Գլենդեյլը մեր հյուրը դոկտոր Քեյ որ ասեց, որ դպրոցներում պիտի ցեղասպանության մասին ֆիլմը մտնի, ֆիլմը պիտի ցուցադրի համար։ City Council-ը չեմ գազե որ դիստրիկտին է որ մեկ կապ ունի։ Այսինքն բարձրապես